Հրապարակ օրաթերթ։ Արդյոք զոհերի հրապարակված անունների մեջ մտնում են նաև սիմվոլական քաղաքացիական հիվանդանոցներում մահացածները, թե միայն մարտի դաշտում զոհվածների անուններն են։ Չհասկացա զինվորական քաղաքացիական հիվանդանոցը որն էր, բայց բոլորը մտնում են այդ ցուցակների մեջ, անկախ նրանից որտեղ են մահացել, ինչպես են մահացել։ Ինչու՞ չի իրականացվում ազատազրկվածների փոխանակում։ Ինչ է նշանակում ազատազրկված, չհասկացա հարցի իմաստը։ Կարող եք հաստատել կամ երկել, արդյոք մեզ մոտ կան թշնամու զինվորներ, զինյալներ, որոնք բուժողություն են ստանում, ազատազրկվածներ, և քանիսն են ձեր, ու մի քիչ բառապաշար սխալ եք ընտրել, ազատազրկված չի կոչվում մեր մոտ գտնվածը, երևի գերի նկատի ունեիք։ Այո, կան, և ես դա հաստատել եմ մի քանի անգամ։ Խնդրում եմ, ասացեք, պարոն Հովանեսյան, ինչու է հայկական կողմն անչափ հումանիստ դրսևորում ադրբեջանի զինվորների նկատմամբ, որովհետև մենք մարդ ենք և ունենք համապատասխան արժեհամակարգ, մենք բորենիներ չենք։ Խնդրում ներկայացնեք իրավիճակը հադրութում, քանի որ վերջին ժամանակների հետևանքով մարդկանց շրջում անհանգստություններ կան։ Հարգելներս, ես անհանգստությունների համար առանձին տեղամասերի իրավիճակը չեմ ուզում ներկայացնեմ։ Ես ձեզ բոլորիդ խնդրել եմ, աղաչել եմ, քանիցս բացատրել եմ, որ առանձին ուղղություններում, եթե մեր զորքերը նահանջում են, եթե մեր զորքերը աջ ու ձախ են քաշվում, վերախմբավորում են անում, պետք չի այդ առանձին ուղղությունների վրա այդպես ֆիքսվել, առանձին իրավիճակներ պարզաբանել։ Մեր զորքերը հերոսական ու շատ ծանր պայքար են մղում, իրոք շատ ծանր, երբեմն դա չի երևում, բայց իրոք մարդերը շատ ծանր են։ Մեր դեմ կանգնած է շատ ուժեղ թշնամի, որին հեշտ չի հաղթելը, բայց պիտի հաղթենք ու հաղթելու ենք, ես վստահ եմ դրանում։ Առանձին իրավիճակը չի փոխվի Հադրութում, ասեմ ձեզ, վերջին 2-3 օրերի ընթացքում իրավիճակը որպես կանոն նույնն է։ Կասպի ծովում ռդ սկսած զորավարությունները արդյոք իրական ազդեցություն կարող են ունենալ Արցախյան ադրբեջանական զինված հակամարտության վրա։ Չեմ կարծում, կարճ ասած չեմ կարծում։ Լոռի հերոստանգերություն։ Հայ-ադրբեջանական սահմանի կոնկրետ որ հատվածները կարող եք համարել կիզակետեր։ Կիզակետ, չգիտեմ ինչքանով է տեղին ասել կիզակետեր, բայց ես նշեցի, հյուսիսն ու հարավը եւ միշտ նշում ենք, որ որպես կանոն մեր ծարաքսյան դաշտավայր հովիտները եւ հյուսիսում, ուրեմն Մատաղիսի ուղությունը, այսպես ասած, ամենածանր մարտերի հատվածներն են։ Ադրբեջանական մամուլում տարածող ապատեղության ներխուժում են մեր տարածք հաճախ մեդիագրագիտության նվազ մակարդակի պատճառով, այդ ապատեղեկատվությունը պատճառում են մեր հայրենակիցները։ Դե կա այդպիսի բան, շատ ենք խնդրել, շատ ենք աղաչել, որ նման բաների հետևից չընկնեն, երբեմն ստացվում է, երբեմն չի ստացվում, դժվարանում եմ ասել։ Այսօր Արաբոյան կորնիզոր ժողովրդի հրամանատար Արա Խուդավերդյանը հայտարարել էր, որ հարավ-արևելյան ուղղությամբ իր վաշտով մեծ կորուստներ է պատճառել թշնամուն։ Ավելի ուշ նման հայտարարություն արեց նախկին ՄՀՈՋ-ի կազմավորական խումբը։ Ես առանցին ժողովրդներով հարգելներս չեմ կարող նշել, ճիշտն ասած, բայց հակառակորդին այո, ամեն օր էլ ծանր կորուստներ են պատճառում, թե մեր ազատամարտիկները, թե մեր կամավորականները, թե ուրեմն պայստազորից մեկնածները, թե հատկապես ու հատկապես ուրեմն կանոնավոր զորքերը, ավելի շատ կորուստներ են պատճառում, կորուստներ են պատճառում մեր հրետանին շատ, այնպես որ ծանր է, բայց ամեն տեղ չի, որ այսպես հաղթանակները հեշտ են տրվում և փայլուն են իրականացվում։ Արցախի հոբ համակարգում ժամանակակից արկաների ներդրման մասով ավելի շրջանառվող լուրերի մասին ինչ կարող եք ասել։ Չէի ուզենա սա մեկնաբանել, ավելի լավ է զերծ մնանք նման բաներից և կոչ եմ անում ընդհանրապես, որ մեր զինված ուժերի կազմ մտնող ստորաբաժանների, զինատեսակների, զորատեսակների, չգիտեմ, համադրումների մասին հնարավորինս քիչ հրապարակումներ իրականացնենք, որովհետև դա թույլ կտա մեզ այդ միջոցները, այդ ստորաբաժանումները ավելի գրագետ օգտագործել և հասնել հաջողության։ Երևի թե այսքանը, եթե այլ հարցեր չկան, կարծես թե նոր հարցեր չենք ստանում։ Շնորհակալություն հայտնենք Հարութին, շնորհակալություն հայտնենք բոլորիդ, ու ես խնդրում եմ տեսեք Հարությունի օրինակով, թե ինչպես զինվորը կանգնում է մինչև վերջ, չի վախենում, չի նահանջում, ինքը ուզում է գնալ իր ընկերներին միանալ, ընկերներին, որոնք շարունակում են պայքարը, որոնք թույլ չեն տալիս հակառակորդի իր քիթը խոթի, որոնք հաստատ հաղթելու են։ Շնորհակալություն։ Հետևեք մեզ միասնական տեղեկատվական կենտրոնի հարթակներում։